Что? Жоговерти Царан, хероста сериалиц. Дайте мне 10 минут спокойно сосредоточиться. Арачин сезон, серия Арачин. Василий Петрович Голобородько? Украинакан сериалом патмутян усусчин ընտրում են երկրի նախագահ. Доброе утро, господин президент. Սերիալը մեկ անգամ չէ, որ մեդիա փորձագետները համարել են քաղաքական գովաստ։ Կինո հերոսը սկսեց ընկալվել որպես իրական կյանքում նախագահական պոտենցիալ ունեցող մարդ։ Звертаюсь до Петра Порошенко. Ժողովրդի ծառայի վերջին սեզոնը նկարահանվում էր, երբ շոումեն դիպլոմով իրավաբան Վլադիմիր Ալեքսանդրովիչ Զելենսկին տեղնացություն առաջադրում է Ուկրաինայի նախագահական ընտրություններում։ Маленький популист. Ես նրան համարում եմ փոքրիկ պոպուլիստ։ Կլոուն ու ֆոկուսնիկ։ Ծաղրացու ու աչպարար, թող զվարճացնի մարդկանց, բայց նրանից ի՞նչ նախագա։ Что-то новое надо вносить. Նորություն է պետք։ Ես համաձայն եմ, որ նա գա։ Нормальный, чем Порошенко. Порошенко ից լավ է, գոնե կորումպացված չէ։ Դեբատի відбудуться перед народом України. Արդեն նախկին նախագահ Պորոշենկոին դեբատի է հրավիրում Զելենսկին։ Что дебаты відбудуться? Միջազգային մամուլի գլխագրերում այդ օրերին ժողովրդի ծառան էր, վերնագրերում պոպուլիստ շոումեն ուկրաինական Թրամփ։ Կանդիդատով պրեզիդենտի Ուկրաինի ավանդական տիպաբանումը քաղաքական գործիչների առանձնացնում է օրինակ քաղաքական գործիչ մարմնավաճառներ, որոնք պատրաստ են բոլորի հետ քնելու, կոպիտ ասած, միայն թե դուր գան։ Այսպիսին է Զելենսկին։ Կիևի օլիմպիական մարզադաշտում դեբատի ժամանակ ժողովրդին դուր գալու համար շոումեն Զելենսկին խոստանում է, որ Պորոշենկոին ու մյուսներին իր խոսքով կուլակներին կուլակաթափելու է։ Անգամ ծնկի է գալիս, երբ պատերազմի ու խաղաղության մասին է խոսում։ Я готовый зараз стану. Ես ասել եմ Պուտինին, որ պատրաստ եմ ծնկի գալ, միայն թե ծնկի չգա Ուկրաինան։ Ազատություն, բարեկեցություն է խոստանում նախագահի 42-ամյա թեկնածուն։ Ասում է, անդամակցելու են ՆԱՏՕ-ին, Եվրամիություն են մտնելու։ Հրաժեշտ բեմին։ Զելենսկին կարիերա է սկսում քաղաքական թատերաբեմում։ Я Володимир Зеленський. Ուկրաինայի 6-րդ նախագահը երթնակալության ժամանակ Մայդանում հորդորում է գործընկերներին իր լուսանկարի փոխարեն զավակների լուսանկարները կախել աշխատասենյակներում։ Որպեսզի ամեն անգամ որոշում կայացնելիս նրանց աչքերին նայեն։ Ուտոն хороший актёр. Протягом свого життя Նախկինում ես ամեն բան անում էի, որ ուկրաինացիները ծիծաղեն։ Հիմա ամեն բան անելու եմ, որ չլացեն։ Я зроблю все, українці, щоб ви не плакали. Նա ով պիտի առաջնորդ լիներ եւ զբաղեցնում է այդ պաշտոնը շոուի կանոնների համաձայն, շեշտադրումը դնում է ոչ թե արդյունավետ գործունեության վրա, այլ արդյունավետ համոզելու վրա։ Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորում, Դոնբասում խաղաղության դարաշրջանի բացում, տնտեսական թռիչքաձև աճ, նախաձեռնողական դիվանագիտություն, արևմուտքի հետ փայլուն հարաբերությունները խոստանում հեծանիվով աշխատանքի շտապող Զելենսկին կառավարման առաջին ամիսներին։ Մենք մեկն ենք ձեզանից, այսպես հակնվում են շատ պարզ, տեսեք, ասենք հեծանիվ են նստում, փոխանակ թանկարժեք մեքենաներ նստեն, խոսում են այնպիսի լեզվով, այնպիսի բառապաշարով, որ պարզ հասարակ մարդուն մոտիկ է։ Կարես մանիպուլացնես, ասենք դրոնտրազանգվածին, բայց քաղաքական գործընկերներին, մանավանդ այլ երկրների ղեկավարների հետ շփվելուց դու պետք է ասենք թե հաշվի նստես իրողությունների հետ։ Փորձագետներն ասում են, պոպուլիստական նույն հնարքները նախագահ Զելենսկին բանեցնում է աշխարհի մեծերի հետ հանդիպումների ժամանակ։ Փորձում է Թրամփի աչքը մտնել, կրկնօրինակում է նրա ժեստերը, խոսում է նրա ժողովրդի լեզվով։ Թեև առաջին դեմքերի հետ հանդիպումների ժամանակ էթիկապես ճիշտ է խոսել սեփական ժողովրդի լեզվով։ Եթե իրեն նախկինում տալիս էին ԿՎՆ-ի ծրագիրը, կոպիտ ասած, որպեսզի նա դա հնչեցներ բեմում, ընդ որում ռուսական բեմում, ապա այսօր իրեն տվել են մեկ այլ ԿՎՆ-ի ծրագիր, որ հնչեցնի եվրոպական բեմում։ Բարեկամ երկրի նախագահի հետ հանդիպելիս Զելենսկին կարծես մոլորվում է կարմիր գորգի վրա։
Ці браслети мені допомагають. Ես այս թևնոցը չեմ հանի, մինչև ուկրաինացի ժողովրդին տված խոստումները չկատարեմ։ Եթե մենք ամեն անգամ խոստում տալիս թևնոց կապենք, մեր թևերին ազատ տեղ չի մնա։ Զելենսկին ոչինչ չէ։ Ինչպես ասել է մի հրեա քաղաքագետ Իսրայելից, նա ոչ լավ ուկրաինացի է, ոչ լավ հրեա, ոչ լավ քաղաքական գործիչ։ Ուկրաինայի նորաթուխ նախագահը իր տեղը չի գտնում անգամ նորմանդական քարյակի հանդիպման ժամանակ, աշխարհի մեծերը նրան իր տեղն են ցույց տալիս։ Զելենսկիի կառավարման երկրորդ տարում ուկրաինական մի սոցիոլոգիական կենտրոն հարցում է արել երկրում. Եթե նախագահական ընտրություններ լինեն, ձայն կտակ Զելենսկիին, 10,000 քաղաքացիների 62.4%-ը հրաժարվել է նորից ընտրել գործող նախագահին, 42.3%-ը նշել է, որ հիասթափված է, հարցվածների միայն 1.5%-ն է վստահություն հայտնել Զելենսկիին։ Մարդիկ ասել են, թե իրենց կյանքը չի փոխվել, Դոնբասում պատերազմ է, իրենք շարունակում են մնալ Եվրոպայի ամենաաղքատ երկիրը։ Ուկրաինայի անկախության 30-ամյակին զինանոցը հրապարակ հանելով, Զելենսկին ժողովրդին վստահեցնում է, թե անպարտ է բանակը։ Եթե անգամ վատ են ապրում, թող իմանան, որ հզոր բանակ են պահում։ Ու մենք կհաղթենք, ու մենք անպայմանորեն կհաղթենք, ու չկասկածեն, մենք անպայմանորեն կհաղթենք։ Իսկ եթե տրանսֆորմացիան չի լինում պոպուլիզմից դեպի ռեալ գործ, ապա նման պարագայում լինում են նման տապալումներ, որոնք բավականին թանկ են նստում և պետությունների վրա, և ժողովուրդների վրա, ընդհուպ միջև տարածքային կորուստները։ Ժողովրդի ծառա սերիալից է, Զելենսկին ցույց են տալիս Ուկրաինայի նոր բսկտված քարտեզը։ Ռուս-ուկրաինական պատերազմի առաջին իսկ օրերից, թե արևմտյան, թե ռուսական աղբյուրները հրապարակում են Ուկրաինայի ժամ առ ժամ կարմրող քարտեզը։ Коли я шов президенте, я говорив, що кожен з нас президент. Երբ ես նախագահ էի դառնում, ես ասել եմ, որ մեզնից յուրաքանչյուրը նախագահ է, քանի որ մենք բոլորս պատասխանատու ենք մեր պետության համար, մեր հիասքանչ Ուկրաինայի համար։ Իսկ հիմա այնպես է ստացվել, որ մեզնից յուրաքանչյուրը մարտիկ է, մարտիկ իր տեղում։ Впевнений, що кожен з нас переможе. Слава Україні! Զելենսկին ուկրաինացի մուժիկը իր տեղում է։ Ուկրաինացի կատակասեր բլոգերներն են հավանաբար ոգեշնչվել այս լուսանկարի հայկական նախատիպից ու ֆոտոշոփի հնարքին դիմել։ Տեղում է նաև կանանց քաջարի ջոկատը։ Պաշտոնաթող դիջեյն էլ ժողովրդի ծառա խմբակցության ղեկավարը, դիվանագիտական ճակատում է կրվում, բանակցում է ռուսների հետ։ Վստահաբար դուխով։ Господи, что ты хочешь от нас? Facebook-ում սրամտում են, թե նույն հարցն Աստված Զելենսկիին է տալիս. Ինչ ես ուզում ինձնից, եթե այս պատմության հանգուցալուծումն էլ երբևէ ինքտես բեմադրել։ Ուկրաինա, որ կանգուն է միայն պատվանդանի վրա։ Повертаю вам Украину. Правда, на этом велосипеде, вы же сами понимаете, далеко уже не поедешь в Европу. Ինքներդ էլ գիտեք, այս հեծանիվով Եվրոպա չես հասնի։ Այդ պատճառով ես, Ուկրաինայի նախագահս, առաջարկում եմ Ուկրաինայի արձանը դնել, որպեսզի բոլորը տեսնեն, Ուկրաինան կանգուն է, կանգուն էլ կմնա։ Գանեմ Մովսիսյան, Վաչե Մատինյան, Իրինա Գևորքյան, Հայլուր Կիրակի։